Մեր թվարկությունից առաջ 782 թվականին Արգիշտի առաջինը այստեղ վերաբնակեցրեց 6600 զինվորներ Խատը և Ծուպանի երկրներից։ Նրանք հնամենի Երևանի առաջին բնակիչներն էին։ Քաղաքամրոցը կառուցված էր ժամանակի բոլոր պահանջներին համապատասխան։ Սրահների ու տաճարների պատերը ծածկված էին բարձրարվեստ որմնանկարներով, որոնց մեջ առավել ցայտուն էին կարմիր, կապույտ և դեղին գույներով նկարազարդված տեսարանները։ Հենց այս քաղաք-ամրոցի տարածքից էլ հայտնաբերվել են մեր թվարկությունից առաջ 6-4-րդ դարերին վերաբերող արծաթե երեք եզակի եղջրագավաթները։